Şorur. Şorur da Graparyan Şorur թռչունն է, որի խորուրդը նաև թռչնակերպությունն է բարելի։ Շորուրի այս տարբերակը գրառվել է մեծ ընկոմիտասի կողմից եւ առանձնահատուկ ակնածանքով են վերաբերվել այս պարին։ Ժամանակին առաջի անգամ կոմիտասագետ Արթուր Շահնազարյանը մեզ ուղղորդեց եւ ասեց, որ արվեստի եւ գրականության ինստիտուտի գզրոցներում կան կոմիտասի ձեռագրեր։ Մենք հայտնաբերեցինք մատնանշված այդ ձեռագրերը, որտեղ կային նաև բարերի գրառումներ ձեռագիր։ Եվ այդ ձեռագրերի մեջ ընդամենը 8 բար, որոնք Կոմիտասի չբացահայտված հանճարի մի մասն է։ Կոմիտասի ազգագրական ժողովածուի, երկրի ժողովածուի 10-րդ հատորից գտանք մի մեղեդի, այսինքն ընտրեցինք, հեղացից ընտրեցինք մի մեղեդի, որը համապատասխանում էր, գրում էր նույն վերնագիրը և համապատասխանում էր ռիթմապես։ Առաջին մասը կազմված է առաջ եկող քայլերից, որը ավարտվում է զույգ հարվածներով, եւ ապա թեք դեպի աջ ոտքով դեպի ձախ թեքվող քայլ, եւ երկրորդ անգամ քայլը դեպի ձախ։ Եվ այս շարժումը կրկնվում է երկու անգամ, նորից քայլ, քայլ, հարված, հարված, շեղագի քայլ դեպի հետ, շեղագի քայլ դեպի հետ։ Շորուրացող կոչվում են այն շարժումները, որի ժամանակ մարմնի առանցքի շուրջ դարձումներ կան։ Եվ հետագայում նաև կոչվում է շորոր, երբ որ կողքից կողք ենք նում մարդը։ Այս քայլը երկու անգամ կրկնվելուց հետո աջ ոտքը քայլում է դեպի աջ, մարմինը 30 աստիճանով թեքված, ձախ ոտքը անցնում է աջից, ապա պտտվելով աջ ոտքը ուղում ենք և ձախը խաղում է աջ ոտքից մի փոքր առաջ և թեք շեղակի, որովհետև հաջորդ քայլը արդեն պիտի լինի դեպի ձախ։ Կրկին նույնը հայելային արտապատկերումով, ձախ ոտքը քայլում է, աջ անցնում, ձախը ուղվում է, աջը խաղաց, այս անգամ աջը նույնպես ուղվում է, ոչ թե թեքեդրվում, որպեսզի հաջորդ պարաքայլին մենք կարողանանք գնալ դեպի առաջ և կատարել հարվածները։ Շորորը եւ ճանապարհի պարը Կոմիտասը մատնանշում է, որ նրանք հարսանեկան ծիսակարգի մեջ են եղել, սակայն իր կողմից ոչ մի մատնանշում, թե որ տարածաշրջանի է պատկանում, չկա։ Ուղղակի պետք է ենթադրություն անել, որ մնացած հարսանեկան երկրի շարքի հետ մեկտեղ, հավանաբար այս պարերը նույնպես գրավել են ապարանի տարածաշրջանը։ Շատ դժվար է, որ հեղինակը չի տվել, չի ֆիքսել,
պիտի ենթադրես, ինչ որ մի բան անես, վտանգավոր է, կարող ես սխալվել։ Դրա համար այդպես մի քիչ զգուշավորությամբ փորձել ենք գտնել։ Դասը ինքը շորորը դասում է էպիկական բարերի շարքին, քանի որ ավակ բարը հավատ բարից է առաջացել։ Մեր նախները հավատում են, որ մեր հանգուցալ նախների հոգիները համբարձում են եւ վերածում թռչուններին։ Եվ շորորալ այդ բարի հիմքի վրա առաջացել է այս շորոր պարատեսակը, որի խորհուրդը մեր նախնյաց պաշտամունքն է։ Ընդհանուր առմամբ ստացվում է այսպիսի պատկեր. Աջ, ձախ, հարված, շեղակի քայլ ուղղվեցին։ Եվ երկրորդ անգամ հարված, աջով շեղակի։ Աջ գնա, ձախ, ուղղվեցինք խաղաց, ձախ, աջ, ուղղվեցինք խաղաց, աջ, ձախ, ուղղվեցինք խաղաց, աջ, ուղղվեցինք խաղաց, նորից աջ, ձախ, հարված, շեղակի քայլ, երկրորդ անգամ եկանք առաջ, շեղակի քայլերով նահանջեցինք եւ դեպի աջ, ձախը խաղաց, աջը խաղաց, ձախ ոտքը խաղաց եւ վերադարձին, աջը խաղում է դիմաց, որպեսզի հաջորդ քայլին արդեն կրկին գնա դեպի առաջ։